Startup Grind-ը աշխարհի ամենամեծ անկախ ստարտափների համայնքն է, որը որ փորձում է դեմոնոպոլիզացնել Սիլիկոնյան հովիտը։ Նպատակը հետևյալն է, քանի որ կա տպավորություն, կա այդպիսի կարծրատիպ, որ այնտեղ են բոլոր ամենապայծառ մտքերը, ամենապայծառ ստարտափները, հիմնադիրները եւ այլն, բայց իրականում ամբողջ աշխարհում կան մարդիկ, ովքեր փայլուն գաղափարներ ունեն եւ փայլուն աշխատանք են տանում, ու այս ֆորմատը հնարավորություն է տալիս իրենց նաեւ ստանալ ինչ-որ հարթակ, որի միջոցով իրենց պատմությունը կպատմեն ամբողջ աշխարհին։ Startup Grind-ը համագործակցում ու հովանավորվում է Google for Entrepreneurs Project-ի կողմից ու հիմա գործում է աշխարհի ավելի քան 300 քաղաքներում, այդ թվում Հայաստանում, դից Երևանում մոտ 1.5 տարի։ Այսօր սկսում ենք մեր հերթական հանդիպումը, ու այսօրվա մեր հյուրն է Հայաստանում ամենա ճանաչված ու ամենափորձառու բիզնես եւ ներդրումային մասնագետներից մեկը, առաջին Venture-ային հիմնադրամի հիմնադիրը եւ գործընկերը Մանուկ Հերգնյանը։ Շատ էլ ճանաչում եք ու այսօր կարող եք արդեն sense direct ձեր բոլոր հարցերը, որոնք հետաքրքրում էին, տակ ու միանգամից պատասխանները տեղում ստանաք։ Կարող է փողել, չգիտեմ։ Դիմավորը։ Չէ, չէ, օքեյ։ Փողը չէ։ Փողը չէ։ Okay, Մանուկ ջան, շնորհակալ ենք շատ, որ մեր հրավերը ընդունեցիր, էլի ես շոկ եղանակին ու միացար մեզ։ Ուզում եմ, սովորաբար մենք ունենք ֆորմատ, որի միջոցով փորձում ենք այն մարդկանց, ում որ մենք շատ լավ ենք ճանաչում գործնական տեսանկյունից, մի քիչ ծանոթանալ նաև իրենց անձնական պատմությանը, անձնական success story-ին։ Ու սովորաբար սկսում ենք մանկությունից։ Մի փոքր կպատմես քո մանկության մասին, ովքեր էին քո ծնողները, ինչ ընտանիքում ես ծնվել, ինչ որ վառ հիշողություններ, տպավորություններ մանկությունից։ Նախ շնորհակալություն ես հանդիպման կազմակերպման համար։ Ես ծնվել եմ Գավառում։ Երևի գիտեք գավառցիները ինչով են հայտնի։ Բա ամբողջ աշխարհով տարածված այն միտքը, որ գավառցիները շատ խմում են։ Ու մարդիկ մտածում են, որ գավառցիները իրենք արաղ են քաշում, բայց իրականում իրենք չեն քաշում, այսպես ասած այսպես կոչված պեչատնի արաղ են խմում։ Կլիման գիտեք, շատ դաժան է, ամռանը կիզող արև, ձմռանը շատ ցուրտ, ու դա որոշակի նաև բնավորություն է ձևավորել այնտեղ ապրող մարդկանց մոտ, այնտեղ պետքա հենց անընդհատ ինչ-որ լարված վիճակում լինել, կարողանալ այդ միջավայրում գոյատևել, արարել եւ ապրել։ Ես ընդհանրապես փոքր ժամանակ շատ գիտությամբ էի տարված, եթե ինչ-որ դրա մասին պետքա պրոֆեսիոնալ նախընտրությունների մասին խոսել, եւ ֆիզիկոս էի ուզում դառնալ։ Երևի 8-րդ դասարանից ավելի շատ սկսեց այդ խորանալ, եւ ես ամբողջ մաթեմատիկայի, ֆիզիկայի դասընթացը վերջացրել էի դպրոցական, ու արդեն անցել էի քվանտային ֆիզիկա եւ այլն, այդպիսի բաներ ուսումնասիրել, ահա ուղակի տարվել էի այդ ֆիզիկայը, ու մենակ էի, պատկերացնում եք, Գավառի դպրոցում այդքան շատ այտենց խորը գիտելիքներով ուսուցիչներ, շատ լավ ուսուցիչներ էին, բայց արդեն ինչ-որ մի հատ եզր կար, որ այնտեղից այնքան ասենք դժվար էր ապահովել։ Եվ ինչ-որ մի պահ ես նաև մասնակցեցի օլիմպիադաների, Հայաստանում հաղթեցի, եւ ինձ ասենց ստիպված վերեցին Երևան, Երևանի ֆիզմատ դպրոց, ինչ-որ մի ժամանակ այնտեղ նաև սովորեցի, ու այդ ֆիզմատ դպրոցը ինձ սխալ ճանապարհի վրա դրեց։ Այնտեղ ուրեմն առաջ անգամ լսեցի, որ բացվել է նոր մասնագիտություն, այն ժամանակ ինչ-որ չգիտեմ միջազգային տնտեսական, այդ ժամանակ այդ նոր անկախացման ժամանակահատված էր, ես ասեմ առաջի դասարանը, որ առաջի դասին, որ գնացի ֆիզմատ դպրոց, մտա դասարան, դե ես հետո էի միացել, որովհետև ես ընդունելության քննություն չէի տվել, քանի որ օլիմպիադայի հաղթող էի, քննություն չէի տվել, ուշ էի միացել, մի տարի արդեն սովորել էին, ու ֆիզիկայի դաս պետք է լիներ,
Ես մտա դասարան, տեսնեմ աշխարհաքաղաքական թեմաներից են զրուցում։ Այն ժամանակ այդ Ղարաբաղյան շարժում եւ այլն նոր էր սկսում։ Եվ այդ մեր ուսուցիչը Յուրի Բաղշյանն էր։ Երևի շատերը չեն հիշի, բայց Յուրի Բաղշյանը եղել է ազգային ժողովի ղեկավարը այն ժամանակ, երբ որ հոկտեմբերի 27-ին սպանվեց։ Ու մեր ֆիզիկայի դասերը ամբողջությամբ ազգային ազատագրական պայքարի վերաբերյալ էին, ֆիզիկան մենք ուղղակի մենք մեզանով ենք սովորում։ Ու այդ ժամանակահատվածներ, այդ փոփոխությունների ժամանակահատվածներ, որտեղ նոր մասնակիտություններ էին բացվում, որոնք ընդհանրապես խորհրդային միությունում հայտնի չէին, եւ ինձ տենց այդ ուղությամբ իմ ընկերները դրա մասին ասացին եւ սկսեցի ինչ-որ զբաղվել տնտեսագիտությամբ, որտեղ կար մաթեմատիկական ապարատ, բայց նաև կար շատ մեծ հասարակական, այսպես ասած, կոմպոնենտ։ Եվ այդպես ընտրեցի այդ ուղին։ Իմ մի քանի հարցերը ասենց սահուն ձևով անցանք, բայց իսկ ո՞նց էր այդ տարիներին սովորել տնտեսագիտության ֆակուլտետում, հատկապես այդ սովետական միությունից հետո, չգիտեմ ինչքանով էր դասախոսական կազմը, ընդհանրապես տիրապետում ես ավելի շուկայական։ Այո, այդ ժամանակ մեր դասախոսները մեր հետ նոր սովորում էին էկոնոմիկս, կարելի ասել, ու այդ շատ հետաքրքիր էր իմիջիալոց։ Այդ process-ը շատ հետաքրքիր ուսումնառության process-ը, որովհետև մի բան է, երբ որ մարդիկ, որոնք իսկապես պրոֆեսիոնալ են ու խորը գիտելիք ունեն, գալիս են քեզ փոխանցում են գիտելիք, մի բան է, երբ որ իրար հետ սովորում ես։ Իմջալ շատ ավելի խորն ես սովորում, որովհետև մի դեպքում դու ակնկալում ես, որ ինչ որ մեկը հեսա հանգիստ քեզ ինչ որ գիտելիք փոխանցի, այլ պարագայում դու ինքդ այդ գիտելիքը, այսպես ասած, ճանգրերով ճանգրում ես, ու շատ-շատ ավելի իմիջիալոց խորն ես այդ ամեն ինչը սովորում։ Եղել է երբևէ կյանքում, որ մտածես, որ մեկ ուրիշ մասնագիտություն պիտի ընտրած լինեիր։ Դե միշտ այդ ֆիզիկայի ու նոստալգիան տենց բարբերաբար հետ է գալիս, եւ երևի դրա արտահայտությունները նաեւ այն է, որ ասենք աղջիկս ուզում էր քիմիկոս դառնալ, բայց այնքան էին ֆիզիկայի մասին ասել, որ վերջը գնաց ֆիզիկայի ֆակուլտետ։ Մենք ճանաչում ենք քեզ շատերը EV Consulting-ից եւ նաեւ Granatus Ventures-ից բնականաբար։ Երկուսում էլ դու համահիմնադիր ես, արդեն որպես ձեռնարկատեր ես հանդես գալիս, դրանից առաջ չեղել է ինչ-որ մասնագիտական շրջան, երբ որ դու որևէ տեղ աշխատել ես, ու ո՞նց ստեղծվեցին այս ընկերությունները ընդհանրապես, ո՞նց եկար դրան։ Իհարկե, որ մի քանի ընկերություններում աշխատել եմ ես, նախ օրինակ սկսել եմ իմ աշխատանքային կարիերան հարցազրույցներ վարելով, երբ որ դրսում տեսնում եք սերվեյներ են անում, սերվեյներով եմ սկսել առաջի գումարը վաստակել։ Չէ, ներերեգություն, առաջի գումարը վաստակել եմ, երբ որ ես շատ ֆիզիկայի գրքեր էի առել, ու երբ որ որոշեցի, որ մասնագիտությունս բանանեմ, բերեցի ստե Բուկինիստում, այն ժամանակ հələ տենց ֆիզիկայի գրքերի նկատմամբ որոշակի պահանջարկ կար, Բուկինիստում վաճառեցի, ահագին գումար էի անել։ Հետագայում մի փոքր ժամանակահատված աշխատել եմ ուսանողական տարիներին, այն ժամանակվա կոչվում էր սեփականաշնորման եւ օտարերկրյա ներդրումների նախարարություն, օտարերկրյա ներդրումների ֆունկցիան, ներգրավման ֆունկցիան ընդհանրապես երկրում առաջին անգամ էր ստեղծվում։ Եվ մի հատ փոխնախարար եկավ, Արթուր Անդերսոնը մեր աշխատում, Անդերսոնը դա հայտնի խորհրդատվական ընկերությունը ժամանակին, աուդիտորական, ու մենք լրիվ զրոյից ստեղծում ենք Հայաստանի ներդրումների ներգրավման հայեցակարգը։ Շատ էլի շատ յուրահատուկ ժամանակահատված էր, երբ որ դու ոչ մի բան չունես ու պետքա երկրի համար գրես զրոյից ներդրումների ներգրավման ինչ-որ ստրատեգիաներ։ Դրանից հետո ես Մոսկվայի պետական համալսարանում ասպիրանտուրայում էի եւ սկսեցի աշխատել ինվեստիոն մի ընկերությունում, ավելի շատ բաժնետոմսերի անալիտիկայի մասով։ Հետո արդեն վերադարձա Հայաստան, քանի խորհրդատվական ընկերություններում աշխատելով, միջազգային, տեղական, առաջի, ուրեմն, եւ 25 տարեկանից արդեն միշտ եղել եմ ինչ որ ընկերության տնորեն։ 25 տարեկանում տնորեն էի Վեմ ռադիոկայանի, երբ որ մենք հիմնադրեցինք Վեմ ռադիոկայանը, 91 եւ 1 FM-ն է, այն ժամանակ 101.6-ն էր, եւ ես հիմնադիր տնորենն էի, դա հոգեվոր եւ
ուրեմն մշակութային եւ դասական երաժշտության առաջին ռադիոկայաններ։ Մինչեւ այդ դասական երաժշտություն մարդիկ լսում էին, ասում եմ, թուրքական FM կար, այն կողմից Երևանի ինչ-որ մի մասում ծածկում էր, այնտեղից էին լսում։ Մենք ստեղծեցինք այդ դասական երաժշտության առաջի կանալը, դա ոչ տընց ամբողջապես կոմերցիոն ձեռնարկ չէր։ Այդ ժամանակվանից հետո արդեն որոշ ժամանակ հետո արդեն հիմնադրեցի EV Consulting-ը։ Այդ շատ հետաքրքիր է իրականում, որովհետև այդ տարիներն էին, որ մարդիկ մտածում էին ինչ-որ խանութ բացելու մասին, չգիտեմ, եւ տաքսի սերվիս միգուցե եւ նմանատիպ բաներ, ու ասենք ստեղծել խորհրդատվական ընկերություն Think Tank, այդ ագին ինչ-որ լուրջ մարտահրավեր պիտի լիներ։ Դրանից հետո եկավ էլ ավելի մի հատ նոր մակարդակ, արդեն վենչուրային հիմնադրամի ստեղծումը, որը էլի առաջինն էիք։ Այ ովքեր էին հիմնադիրները, ոնց ինչ ձեզ միավորեց ու ոնց որոշեցիք, որ արդեն ժամանակն է այդ ոլորտ մտնել։ Խորհրդատվության մասով մի բան ասեմ, այդ առաջ մինչև հիմա էլ, երբ որ շատ տենց ուղղակի հասարակ մարդկանց հետ երբ որ խոսում ես, ասում են, չգիտեմ, մեր բարեկամների, ասենք, ասում են, մարդուկ ինչով ազբամ, ասում են, բիզնես խորհրդատվություն, ասում են, Հայաստան միշտ բիզնես ում են, ով ում է պետք խորհրդատվություն։ Այդ մինչև հիմա այդ խնդիրը կա, որտեվ այդ դաշտը դեռևս այդքան զարգացած չի։ Ձգտումը միշտ եղել է ինչ որ մի այտենց նոր բան անելու, նոր կոնցեպցիաներ Հայաստանում ներառելու։ Վենչուրային հիմնադրամի պահով այդ գաղափարը բավականին շուտվանից եփվում էր։ Օրինակ ես շատ ավելի վաղ ներգրավվեցի մի նախաձեռնության մեջ, որի նպատակն է ստեղծել առաջին ներդրումային հիմնադրամը, private equity fund-ը, որը ներդրում է անում ոչ թե venture-ային ընկերությունների մեջ, այլ ավելի զարգացած հասուն ընկերությունների մեջ։ Այդ նախաձեռնությունը չստացվեց, ես այդտեղ հիմնադիրը չէի, ես ուղղակի ղեկավարում էի հայկական գրասենյակը, որը ընկերությունը ամերիկյան ընկերություն էր։ Եվ դրանից հետո միշտ այդ private equity եւ investment ներդրումների այդ գործունեությունը միշտ հետաքրել է։ Իսկ պահը եկավ այն ժամանակ, երբ որ արդեն մի քանի գործոն համընկավ։ Առաջինը նախ իմ պրոֆեսիոնալ զարգացման որոշակի ցիկլ է, երբ որտեղ մոտավորապես 5 տարին մեկ մարդը կարիք է ազգում նոր բան անելու։ 5-6 տարին մեկ այնպես բնական ցիկլ է, էլի, ինչ որ մի հատ նոր մակարդակի վրա պետք է անցնել։ Եվ IT-ն այդ ժամանակ բավական հետաքրքիր զարգացում էր ապրում, հիմնականում դա outsourcing-ն էր, բայց արդեն նոր-նոր ստեղծվում էին ձեռնարկություններ, որոնք սկսում էին սեփական product-ներ զարգացնել, ուսս նոր միտում էր սկսում։ Եվ խնդիրը այն էր, որ նաև այդ ընկերությունները ավելի մեծ էին մտածում, քան շատ ավելի այլ ընկերություններ, որոնք գործում են մնացած սեգմենտներում, եւ ընդհանրապես venture-ային այդ գործունեությունը շատ այնց յուրահատուկ ու միստիկ էր թվում, էլի, իրականում շատ բան սովորեցինք, երբ որ ռեալ մտանք դրա մեջ։ Օրինակ, երբ որ մտնում էինք, գիտեք, ես երկու համահիմնադիր ունեմ, մեկը Պիեր Հենեսը, մյուսը Երևան Սարգսյանը, ես ձայնագրվում ա, չէ՞։ Այս մասը լավ կկտրեք հետո։ Այս մասը ասում էր, ինքը փորձառու venture-ային ներդրող էր Սինգապուրից, ասում էր, տղան էր, այս շիթի բիզնես է։ Եվ իսկապես venture-ային ինդուստրիան իսկապես, եթե նայեք միջինում, մենակ 25-30% ֆոնդերն են, որ պոզիտիվ դրական եկամտաբերություն են ապահովում իրենց ներդրողների համար։ Մեծ մասը զախողվում են։ Բայց ինքը շատ հետաքրքիր էր, եւ քանի որ առաջինն էր, եւ այդ ժամանակ նաեւ կար եղավ այդ նախաձեռնությունը, մեծ համաշխարհային բանկի պրոյեկտը, որը ընդհանրապես ուղղված էր նորարարական էկոսիստեմի զարգացմանը, եւ որտեղ մի կոմպոնենտը venture-ային ֆոնդի ստեղծումներ, եթե լինեն հետաքրքրված մասնավոր ներդրողներ։ Մենք ուրեմն մեր ընկերների հետ խոսեցինք, առաջին ներդրողները եղել են
շատ մոտիկ մարդիկ, որոնք անձնապես վստահել են։ Եվ այդպես արդեն հավաքեցինք մասնավոր ներդրողների, եւ այդ matching ֆինանսավորումը, որը եղավ համաշխարհային բանկի կողմից, ձևավորեց ֆոնդը արդեն։ Այդ որ թվականն էր։ Մենք 13 թվականի հոկտեմբերին ենք ստորագրել, ռեալ 14-ին ենք սկսել, 4-5 տարի, այսինքն։ Այո։ Ու այս տարիներին հաստատ շատ բան է փոխվել եւ էկոսիստեմայում եւ ընդհանրապես Հայաստանում։ Ինչ որոնք են եղել ամենամեծ ձեռքբերումները Գրանատոսի ու որոնք են եղել ամենամեծ սխալներն ու ստացված դասերը, որ իրոք գնահատում եք ու այդ օգնում է ձեզ առաջ գնալ ավելի ճիշտ ճանապարհով։ Ուրեմն նախ ասեմ, մենք որ սկսում էինք, բնավ 100%-անոց վստահություն չունենք, որ մենք կգտնենք որակյալ ստարտափեր, որոնց մեջ կարող ենք ներդրում անել։ Ես կարող եմ ասել, որ մեր հաջողություններից մեկը այն է, որ իսկապես գտել ենք։ 13 ընկերության մեջ ենք ներդրում անել, եւ ոչ մեկը, այսպես ասած, անիմաստ ներդրում չի։ Դրանց մեծ մասը հնարավոր է նորից ծախողվեն, բայց դրանք շատ լուրջ ուրեմն շուկայական առաջարկ ներկայացնող ընկերություններ են, որ մենք կարողացանք գտնել շուկայում։ Իհարկե մի առանձնահատկություն կարող եմ ասել, որ դա առաջին ալիքն էր, երբ որ ստեղծում էին այդ ստարտափերը, եւ մենք երևի թե կարողացանք այդ առաջին ալիքի լավագույն ստարտափերի մեծ մասի հետ որոշակի աշխատել ու ներդրումներ իրականացնել։ Եվ ամենակարևոր բանը նաև այն է, որ կարծում եմ հիմա արդեն կարելի է խոսել էկոսիստեմի մասին։ Այն ժամանակ չենց ֆրագմենտար ինչ-որ նախաձեռնություններ, որտեղ մի ֆոնդով ինդուստրիա չի ստեղծում։ Մեր նպատակները բացի մեր ներդրողներին կոմերցիոն, ուրեմն եկամուտներ ապահովելը, նաև ընդհանրապես էկոսիստեմի զարգացումը, վենչուրային ինդուստրիայի զարգացումն է։ Այսինքն մեր համար շատ կարևոր է նաև, որ մեր գործունեության հետևանքով այս համակարգ ներգործեն այլ ներդրողներ։ Ու հիմա մենք տեսնում ենք, որ նաև այլ ֆոնդեր են ստեղծում, հրեշտակ ներդրողների ցանցեր են ստեղծում, ու դա շատ կարևոր է, եւ կարծում եմ, որ կարևոր ուրեմն բաներից մեկն է, հաջողություններից մեկն է այդ առումով։ Ու դասերի մասով կարամ ասեմ, որ ինքը շատ-շատ ավելի բարդ է, քան ես անձնապես պատկերացնում եմ, միգուցե Պիերը շատ ավելի լավ էր այդ ամենը չպատկերացնում, որովհետեւ թվում է, թե իսկապես ակնհայտ նորարարական գաղափարա, թիմը շատ ուժեղն է, ու պետք է հաջողություն ունենալ, բայց հազար ու մի խութեր կան այդ ճանապարհին, որոնք չես կարող նախատեսել։ Ունենց դրական որոշակի, ասենք թե խոչընդոտներ կա, որ երբեք չէիր մտածի, որ նմանատիպ խնդիրների առջև կարող ես կանգնել, բայց ի վերջո ամենամեծ խնդիրը այն է, որ գործում ես մի միջավայրում, որը շատ-շատ նոր է ստեղծում, ու քանի որ մենք էլ ներդրում ենք անում ընկերությունների մեջ, որոնք շուկան համաշխարհային է կամ ռեգիոնալ է, պատագուն դեպքում ահռելի մրցակցության ես հանդիպում, ու ըստ էության քո էկոսիստեմը մրցում է այլ էկոսիստեմների հետ, ուտեղ շատ բարդ է, ասենք, իսկապես հաղթել, այսինքն մի կարգ ավելի մեծ ջանքեր է պահանջում, որպեսզի մենք կարողանանք այդ ամեն ինչի մեջ հաղթող դուրս գալ։ Ընդհանրապես վենչուրային ինվեստորի ձախողումը բանի մեջ է կայանում, վատ ներդրումների կամ լավ ներդրումները բաց թողնելու, հա։ Հիմա մի հատ հետաքրքիր բան կա, BSMR Ventures-ը, երևի լսել եք, շատ հայտնի վենչուրային ֆոնդա, ունի այսպես կոչված հակապորտֆոլիո, կարծեմ իրենց սայթի վրա էլ դրված է, այնտեղ բոլոր շատ այն հայտնի ուրեմն այն ընկերություններն են, որոնց մեջ իրենք ժամանակին չեն ներդրում արել, բայց որոնք դարձել են մեծ հաջողություն, ու շատ հայտնի անուններ կգտնեք այնտեղ, ու շատ այդ պատմություններն է հետաքրքիր, թե ինչ են իրենք մտածել այն ժամանակ այդ ընկերությունների վերաբերյալ, հա։ Հիմա քանի որ վենչուրային ներդրումները բավական ռիսկային գործունեություն են, ու բնականաբար շատ ներդրումներ ուղղակի հատույց չեն ապահովելու, բայց փոքրաթիվ պորտֆելի մեջ եղող փոքրաթիվ ընկերություններ ծածկելու են այդ վնասները եւ հատույց են
ապահովելու։ Սա է աստեյության մոդելը վենչուրային ներդրումների։ Ու այդ առումով շատ կարևոր է վենչուրային ներդրողի համար բաց չթողնել այդ պոտենցիալ հաջող ներդրումները, հա։ Այսինքն դու ավելի շատ կենտրոնանում ես ոչ թե նրա վրա, որ շատ ցենց են հաջողներին բանը, բայց շատ կարևոր է նաև այդ ամենահաջող հնարավոր ներդրումները բաց չթողնել։ Հիմա մենք ցենց մի քանի ընկերություն ունենք, որ դրել ենք որպես տեխնացու մեր հակապորտֆոլիոյի, այսինքն որ ժամանակին ներդրումներ չեն գարել, մերժել ենք, բայց հիմա տեսնում ենք բավական հետաքրքիր զարգացում ունեն, ու դեռևս իրանք որպես այդ ընկերությունները որպես տեխնացու են մեր հակապորտֆոլիոյի, իհարկե կյանքը ցույց կտա ինչ կլինի, բայց հուսով ենք, որ այդ մեր հակապորտֆոլիոն այնտեղ շատ մեծ չի լինի, չնայած Հայաստանի էկոսիստեմի տեսանկյունից ավելի լավ որ դա մեծ լինի։ Հիմա ասի 13 ընկերություն ունեք չէ՞ պորտֆոլիոյում, ու վստահեմ, որ հարյուրների կամ տասնյակների գոնե թե մերժել եք։ Եթե փորձենք ուղղակի հասկանանք, որն է այդ thought process-ը կամ այդ քայլերի հերթականությունը, որով կամ չափանիշները 2-3, որոնցով որ դուք որոշում եք, այս այստեղ պետք է ներդրում անել, այնտեղ չէ։ Շատ լավ։ Ուրեմն ամենաառաջին չափանիշը, եթե նշելու լինեմ, դա թիմն է։ Որովհետև մենք ներդրում ենք անում վաղ շրջանում, պրոդուկտները ինչքան էլ հնչեն ինովատիվ, հետաքրքիր, միևնույն է դրանք հետագայում ձևափոխման են ենթարկվում, եւ շատ ժամանակ նույնիսկ ստարտափերը սկսում են լրիվ ուրիշ այլ արտադրանք տալ շուկային։ Հետևաբար թիմը, որը կարող է այդ տրանսֆորմացիան ապրել, ու թիմի մեջ ինչն է կարևոր։ Նախ բնականաբար խորը տեխնիկական կոմպետենցիաները, որոնք հնարավորություն են տալիս նորարար պրոդուկտներ մշակել։ Երկրորդը ձեռնարկատիրական ունակությունները, դրանք շատ կարևոր են, որ իմիջալյոց ձեզ ասեմ, որ ամենամեծ դեֆիցիտը ավելի շատ ձեռնարկատիրական ունակությունների մեջ է, քան տեխնիկական ունակությունների Հայաստանում, շատ ավելի դեֆիցիտային ունա կոմպետենցիա դա, քան տեխնիկական ունակությունները։ Եվ այդ կոմպլեմենտար ոնց որ ասած ունակությունները թիմի մեջ, թիմի ներքին դինամիկան, ու հետաքրի ինչա, որ հաջողության գործումներից մեկը նաեա, թե թիմը իր միասին ինչքան ճանապարհ անցել, ինչև ստարտափ ձևավորելը կամ ստարտափ ձևավորելուց հետո ինչքան անցել, որովհետև ինչքան երկար է, այնքան ավելի ներդաշնակա ու սինխրոն է աշխատում։ Եվ նաև բացությունը նոր գաղափարներ ընդունելու, օրինակ շատ կարևոր հատկանիշը նաև ընդհանրապես խորուրդ ընդունելու ունակությունը։ Իհարկե համառությունն էլ է շատ կարևոր, համառ ձևով ինչ որ մի բանի գնալ, ուղղությամբ գնալ, երևի Ջեք Մայի պատմությունը բոլորդ լսել եք, հա, որ մի 10 անգամ Հարվարդա դիմել չի ընդունվել, չգիտեմ 27-րդ մարտն ա եղա KFC-ի, որան չեն ընդունել, ու այդպես։ Համառությունը շատ կարևոր է, բայց նաև շատ կարևոր է, որ այդ հետադարձ կապը ընդունել եւ խորհուրդներ ընդունել։ Սա առաջինը, երկրորդ բնականաբար դա պրոդուկտն է եւ շուկան։ Մենք դիտարկում ենք NPC պրոդուկտներ, որոնք հնարավոր է մասշտաբայնացնել համաշխարհային մակարդակով, որտեւ Հայաստանի շուկան կամ Հայաստանի ողքի եղող ռեգիոնալ շուկաները փոքր են մասշտաբային բիզնես ստեղծելու համար, որոնք կարող են ապահովել հատույց վենչուրային ներդրումների տեսանկյունից։ Նույնիսկ շատ դեպքերում, օրինակ ռուսական շուկան է փոքր այդ անում։ Մենք օրինակ դեպք ունենք մեր ընկերություններից մեկը, օրինակ երբ որ մենք ներդրում էինք անում, այն ժամանակ ֆիքսված էր հայկական շուկայի վրա, մենք ասացինք մենք չենք կարող ներդրում անել, եթե դուք միայն Հայաստանի շուկայի վերաբերյալ եք մտածում, եւ այդ մենյուն եմներ, եւ մի օր տենց այդ երկար խոսալուց հետո մի օր ես ու Վահանը ասացինք, այսինքն ես ասացի Վահան, քանի այսքան խոսալու տեղը արի գնանք Վրաստան, ու մենք հաջորդ օրը նստեցինք մեքենա, գնացինք Վրաստան, ու տենց սկսեց վրացական էքսպանսիան մենյուի, ու դրանից հետո մենք ներդրում արեցինք,
Անցած ամիս սուղակի կներես ընթատումն Վահանն էր մեր հյուրը ու ինքը պատմեց նույն պատմությունը, ոնց Մանուկի հետ նստեցինք մեքենա ու գնացինք Վրաստան ու սկսեցինք հասկանալ թե ինչ։ Լավ, լավա նույնն է պատմում։ Էսենց մի հարց, քանի որ թիմը իրոք շատ կարևոր է ու դա իրականում բոլորն են նշում, բոլոր են հիմնադրամները, որոնք էսենց ռիսկային ներդրումներ են անում։ Ինչքանով է Հայաստանի այս փոքր շուկան ընդհանրապես բոլորին ճանաչելը եւ այլն օգնում կամ խանգարում։ Դա օգնում է, որովհետեւ շատ հեշտ է իմանալ, թե ով է տվյալ մարդը, ովքեր են գործընկերները, ոնց են իրար հետ աշխատում, բայց մյուս կողմից նաեւ բավական անձնական մակարդակի այդ ամեն ինչը տանում, գործնական հարաբերությունը միգուցե նաեւ ինչ-որ այնպես անձնական պերսոնալիզացված բան է ստանում, երանգ է ստանում, մերժելն է ավելի դժվարանում, ինչ-որ պայմաններ քննարկելն է երբեմն, արդյոք դա հեշտացնում թե դժվարացնում է պրոցեսը։ Չէ, ես կարծում եմ նույնիսկ սիլիկոնյան հովտի ֆենոմեններից մեկը նրանումն է, որ ինքը հարաբերականորեն փոքր տեղ է եւ բոլորը փորձում են բոլորին ճանաչել ու այդ ճանաչելու գործոնը շատ կարևոր է, որովհետև ըստ էության, ինչպես նշեցի, սա վստահության վրա հիմնված բիզնես է եւ շատ կարևոր է այդ վստահությունը տեղ ունենա ներդրողի եւ թիմի միջեւ։ Այդ առումով կարծում եմ շատ դրական է Հայաստանի փոքրությունը եւ որ բոլորը բոլորին ճանաչում են, կարողանում են այդ վստահության բանը։ Իհարկե որոշ խնդիրներ առաջանում է, օրինակ ճիշտ եք ասում, ասենք մերժելու, ասենք թե պարագայում, դա մի քիչ ավելի մշակութային խնդիր է, որը փոքրության հետ է կապված, ասենք այլ մշակույթներում ինվեստորի կողմից մերժումը ոչ մի տենց անձնական բան չի դիտարկվում, հա, Հայաստանում մի քիչ կարող է տենց անձնական դիտարկվի, հետո տենց այլ բաներով, դրա համար է դի մեր տենց ամենաբարդ մասերից մեկն է, էլի, ոնց մերժենք, որ տենց ճիշտ հասկանա։ Ու ոնց եք մերժում, որ ճիշտ հասկանան։ Հիմա տեսեք, օրինակ բերեմ, ասենք առաջ կրիտերիան ասեցի թիմն է, չէ՞, ասեցի թիմն է, չէ՞, հիմա օրինակ այդ առաջ կրիտերիով մենք կարող ենք որոշենք, չէ, հաստատ օրինակ այս թիմը չի կարող այդ բիզնեսը անել, բայց պատկերացրեք այդ թիմին մենք ասենք, գիտեք ինչ, մենք չենք ուզում ձեր մեջ ներդում անել, որովհետև դուք, մենք մտածում ենք, դուք չեք կարող բիզնեսը անել, չի ստացվի, չէ՞, օրինակ ասում ենք, ինչ ենք ասում դրա տեղը, ասում ենք, դե հլը վաղ եք մեր համար, շուտ է մեր համար, մի քիչ էլ traction ապահովեք, իմիջալոց այդ տարածված է, մենակ մեր մոտ չի, բայց կուզենայի, որ շատ ձեռնարկատերեր ստարտափի հիմնադիրեր, դա ըստ էության իրենց համար հիշեն, որ շատ ամենակարևոր կրիտերիան է ու անկեղծ գնահատականը, դա առաջինը հենց թիմինա վերաբերվում։ Բայց փորձում ենք իհարկե նաև մեր հետադարձ կապով, մեր կարծիքով, կարծիքի մեջ մաքսիմալ անկեղծ լինենք, որտեղ կարծում ենք, որ դրանով օգնում ենք։ Ու կարծում եմ հենց IT կամ բարձր տեխնոլոգիական համայնքը նրանով է առաջանում, որտեղ մի քիչ ոնց որ ենթամշակույթ է ձևավորված, որտեղ շատ ավելի բաց է, տրանսպարենտ է, շատ ավելի հանգիստ ընկալում քննադատությունը, խորհուրդը եւ անկեղծ հետադարձ կապը։ Կա ինչ-որ հանգամանք կամ մի բան, որ նկատելու դեպքում, ինչեւ անգամ եթե դա շատ խոստումնալից թիմա, եթե մեծ շուկայի մասին է խոսքը եւ խոստումնալից product-ի, այդ ուղղակի չեք շարունակի իրենց այդ քննարկությունը։ Ինչ հանգամանքներ կարող են sense միանգամից խզեն ձեր հարաբերությունը ու ընդհանրապես չդիտարկեք մինչև անգամ եթե խոստումնալից շատ թիմ ու product-ի մասին է խոսքը։ Օրինակ, գիտեք, կարող է այնպիսի իրավիճակ լինի, որ բաժնետիրական կառուցվածքը շատ անհարմար ու աննպաստ լինի venture-ային ներդրումների համար, ասենք թե հիմնադիրները, հիմնական հիմնադիր թիմը, ասենք ունենա շատ փոքր մասնաբաժին, ինչ որ մի կողմ, որը ընդհանրապես չի մասնակցում բիզնեսին, ունենա շատ մեծ մասնաբաժին։ Դա անբարենպաստ բաժնետիրական կառուցվածք է ու ի վերջո հանգեցնելու է խնդիրների, որովհետև
շատ կարևոր է, որ հիմնադիր թիմը, որը հիմնական բիզնես անողն է եւ բիզնեսը ինքն է կառուցում, ունենա բավարար քանակությամբ սեփականատիրություն, սեփականություն եւ բաժնե տոմսեր ընկերության մեջ, որպեսի բավական չափով մոտիվացված լինի այդ ընկերությունը հաջողության տանելու։ Դուք ինչքանով ակտիվ եք ներգրավված ձեր ընկերություն, ձեր պորտֆոլիո ընկերությունների կառավարման մեջ կամ ինչ որ կոնկրետ ստրատեգիկ հարցեր եք միգուցե քննարկում կամ ավելի առօրյա կառավարման մեջ եք ներգրավում։ Այդ ներգրավվածությունը շատ տարբեր է կապված ընկերությունից։ Ընկերություններ կա, որ բավական նվաստ ներգրավվածություն ունենք, մասնավորապես դրանք այն ընկերություններն են, որտեղ արդեն կան շատ մեծ համաներդրողներ եւ մենք փոքր մասնաբաժին ենք, փոքր ներդրող ենք եւ նույնիսկ տնօրենների խորհրդի աշխատանքում չենք մասնակցում։ Այդտեղ մենք շատ ավելի փոքր դերակատարություն ունենք։ Ընկերություններ կան, որտեղ շատ ավելի մեծ դերակատարություն ունենք, տնօրենների խորհրդում ենք մասնակցում, նույնիսկ դրանից դուրս անընդհատ խորհրդակցում ենք եւ ստրատեգիական որոշումներին ենք մասնակցում, օգնում ենք շատ դեպքերում ինչ որ կապերով, մասնավորապես նաեւ օրինակ հաջորդ ներդրումային փուլերի համար ներդրողներ ներգրավելու գործունեության մեջ ենք օգտակալին։ Եթե մի քանի երկու հարց եմ ուզում տալ ու հետո անցնենք արդեն տեսնենք ինչ հարցեր կլինեն աուդիտորիայի կողմից։ Եթե մի քանի sense թվեր նշենք, այսինքն որն է այդ հատույցի ժամանակ, այն ցանկալի ժամանակահատվածը venture-ային հիմնադրամի համար ստանալ հատույց կամ ինչ որ exit երբ հակընկալվում ընկերություններից պորտֆոլիո, ինչ քանիսա պատիկ հատույց է կակնկալում, որպեսզի դա լինի հետաքրքիր, հա, բիզնես տեսանկյունից շահավետ ու նմանատիպ, եթե մի քանի մետրիկաներ կարող ենք իսկ։ Ընդհանրապես, գիտեք, venture-ային ֆոնդերը ստեղծում են ժամանակավորապես, այսինքն իրանք ստեղծում են, ասենք 8-ից 10 տարվա համար 4-5 տարի ներդրումներ են անում, հետո հաջորդ 4-5 տարին սկսում են դուրս գալ ընկերություններից։ Ենթադրությունը այն է, որ ընկերությունները վաղ շրջան, կապվածը որ շրջանում է ներդրումներ անում, եթե օրինակ սաղմնային փուլում է կամ ստարտափ փուլում է, մոտարապես ասենք պետք է ակնկալիք ունենալ, որ մի 8-ից 10 անգամ կմեծանա քո ներդրված արժեքը։ Բնականաբար ոչ բոլոր դեպքերում այդ տեղի ունենում, հասկանալի է։ Հետագայում արդեն երբ որ սերիա A, սերիա B հաջորդ ներդրումն է, այնտեղ արդեն այդ ակնկալիքը կոփոք, որ իհարկե կան դեպքեր, երբ որ այդ ամեն ինչը շատ ավելի մեծ է լինում, բայց միջինում մոտավորապես գոնե այդ պոտենցիալը պետք է ունենա ներդրում անելու համար։ Միջինում ասենք, եթե 10 ընկերության մեջ ենք ներդրում արել, 1-2-ն են, որ հատույցի մեծ մասն են ապահովում, մի քանիսը տենց միջին, մնացածը ծախողում են։ Հիմա ունեք պորտֆոլիոյում ինչ-որ սուպերստարներ կամ անուններ կնշեք, որոնցից որ ամենամոտակա տենց մեծ հաջողություններն եք սպասում, որպես գրանատես։ Նու նախ հաստատ որ նշեմ, կսխալվեմ, երևի ամենայն հավանականությանը, համել չեմ ուզի նշել, որովհետև մի քիչ նաև այդ կոմերցիոն գաղտնիքի պահ կա, բայց բնականաբար մենք մեր պորտֆոլիոյում մոտարապես էլի նույն ձևն է, որ մի քանի ունենք այնպես աստղեր, որոնք իսկապես շատ արագ տրայեկտորիայի վրա են զարգացման, արդեն այդ դիֆերենցիացիան զգում ենք մեր պորտֆոլիոյի մեջ, այսինքն զգում ենք, որ մի քանիսը կա իսկապես ճիշտ ուղությամը, մի մասը այնպես միջին ինչ որ բաների մեջ է, մի մասն էլ այնպես խարխափումների մեջ է ու բանի մեջ է, ճիշտն ասած նաև մեր կարելի ասել ինչ որտեղ բացառիկ դերևս ոնց որ ասած արդյունքա, որ դեռևս կորսված ընկերություն չունենք պորտֆոլիոյի մեջ։ Իրականը որպես վաղ շրջանի ներդրող, ասինքն դա կարելի է ակնկալել, որ արդեն մի քանի հատ կլինի։ Հիմա ի վերջո այս ամեն ինչը հաշվի առնելով, այս venture-ային ընդհանրապես բիզնեսը, venture-ային ներդրող լինել ավելի շատ հաշվարկ ու գիտություն է պահանջում, թե ավելի շատ տենց արվեստ, ինտուիցիա ու
Ո՞նց է այդ բալանսը ձեզ մոտ։ Երևի ես կասեի 50-50։ Իմ մոտ երկու հարց կա։ Առաջին հարցը, դուք ներդնում եք ձեր ընկերությունը վիսին, early stage startup-ների, այսինքն կա դեռ միայն իդեա, գաղափար, բայց դեռ չկա թիմ, այդ առաջին հարցը, այդ pre-startup, եւ երկրորդը, դուք ներդնում եք biotechnology-ական ընկերությունների մեջ, եթե այո, ապա ձեր պորտֆոլիոն կան հաջորդ biotechnology-ական ընկերություններ, startup-ներ։ Շնորհակալ։ Գաղափարի փուլի փուլում կարելի ասել ներդում չենք անում, գոնը պետքա լինի ձևավորված թիմ, ինչ որ մի պրոտոտիպ, պարտադիր չի դա շուկայահանված լինի եւ կամ ասենք հաճախորդներ ունենա, բայց ձևավորված թիմ, որ որոշ ժամանակ միասին աշխատել են ու ստեղծել են որոշակի պրոդուկտ, պրոդուկտի պրոտոտիպ, մեր համար կարևոր է։ Դրանից առաջ արդեն ավելի տենց ընկերներ, բարեկամներ կամ angel investor-ներն են։ Ինչ վերաբերվում է ուրեմն biotechnology-ներին, ընդհանրապես մեր մանդատով մենք սահմանափակված չենք, այո, կարող ենք ներդրումներ անել biotechnology-ների մեջ, բայց biotechnology-ներից քանի որ շատ չենք հասկանում, դրա համար փորձում ենք ներդրում չանել biotechnology-ների մեջ, մեկ, եւ երկրորդը, նաեւ շատ ստարտափ չկա Հայաստանում biotechnology-ական, եւ երրորդը նաեւ biotechnology-ները միշտ շատ ավելի մեծ կապիտալ են պահանջում ու ցիկլը շատ-շատ ավելի երկար է, քան IT ընկերությունները։ Եվ այդ դեպքում շատ biotechnology-ներում հաջող ներդրումներ մեծ մասամբ անում են հենց biotechnology-ներում մասնագիտացված ֆոնդերը, որոնք շատ ավելի երկար հորիզոն ունեն, շատ ավելի մասնագիտացված էքսպերտիզա ունեն։ Իսկ դուք գիտեք այդպիսի ընկերություններ Հայաստանում, որ հենց ոլորտում են ներդնում անում։ Հենց որ մասնագիտացված են biotechnology-ական ներդրումների մեջ, ճիշտ ասած, չէ։ Երկու հարց ունեմ Մանուկին։ Առաջինը թիմի վերաբերյալ, դուք նշեցիք, որ առաջին տեղում գնահատման չափանիշ ներդրում անեք, թե ոչ թիմն է, այնց հետաքրքիր ինչ գործիքներ եք կիրառում թիմի գնահատման, հա, այ ոնց եք անում, մի անգամ հանդիպելով, երկու անգամ զրուցելով, ինչ եք կիրառում, եւ երկրորդը smart money մասն էի ուզում հարցնել, ասցիք, որ որոշակի աջակցություն ցուցաբերում եք ձեր ներդրումներ, որտեղ որ արել եք այդ ընկերություններին, արդյոք ավելի համակարգված smart money գաղափարը չի աջակցի վերադարձին ձեր գումարների ու կայացման ավելի հավանականությունը չի բարձրացնի, հա, այդ ընկերությունների հաջողություն գրանցելուն։ Շնորհակալություն։ Նախ ինչպես ենք գնահատում թիմին, հա, այդ գնահատականը եւ հիմնված է կոնկրետ ինչ-որ տենց տվյալների վրա, եւ նաեւ որոշակի տեղով ինտուիտիվ է, բնականաբար ինչ-որ մի բան զգում ես, հա։ Նախ եւ առաջ անցած ճանապարհը հասկանալի է, որ շատ ստարտափի հիմնադիրները շատ ավելի քիչ փորձառություններ ունեն, չնայած համաշխարհային վիճակագրության համաձայն, որ ամենահաջողակ տենց ստարտափերի միջին տարիքը տենց 30 հիմնադիրների միջին տարիքը 35-ից 40-ն է, մինչև այդ շատ բան փորձում են, ուղղակի չի ստացվում, այսինքն այդ կենսագրությունն է, կենսագրականն է, շատ կարևոր է հասկանալ այդ մարդը ինչ ճանապարհ է անցել, նաև միասին հավաքական ձևով թիմը ինչ ճանապարհ է անցել, բնականաբար մեր զրույցներն են, որից շատ ամենաշատ երևի թե ինֆորմացիան ենք մենք ստանում։ Մենք շատ նաև օգտագործում ենք ինտերվյուները ավելի նեղ մասնագետների հետ։ Օրինակ մենք կարող ենք խնդրենք, որ մեր due diligence-ի process-ում թիմի հետ զրուցեն ու մենք այդ զրույցին ներկալինենք շատ ավելի խորը մասնագետներ, որոնք խորը մասնագիտական հարցեր են տալիս։ Դրա համար մենք շատ դեպքերում նաև օգտագործում ենք մեր այսպես կոչված գլոբալ խորհրդատվական ցանցը, որտեղ մենք ներգրավել ենք մարդիկ, որոնք շատ փորձառու են, սկսած Միացյալ Նահանգներից մինչև Ավստրալիա, փորձառու վենչուրային ներդրողներ, տեխնոլոգիական ձեռներեցներ, էքսպերտներ են, որոնց օգնությանը ժամանակ առ ժամանակ մենք դիմում ենք մեզ օգնելու գնահատելու ընկերություններին
Եվ ոչ միայն, նաև երբ որ մենք ներդրում ենք անում օգնելու կոնկրետ խնդիրներով, եւ հենց այդ smart money-ի պահը նաև այդ արդեն անցնելով ձեր երկրորդ հարցին, այդտեղ մենք փորձում ենք այդ հարցում շատ օգտակար լինել, այսինքն որ օգնել մեր ցանցերով, այն մարդկանցով, մեր կապերով որոշակի դռներ բացել կամ որոշակի խորհուրդներ տալ, տրամադրել, որոշ դեպքերում նաև օգնում ենք նոր թիմի անդամներ ներգրավել, որը շատ կարևոր հարց է ու Հայաստանում շատ բարդ, ու միջազգային աշխարհում շատ բարդ։ Այդ հարցում եթե կարողանանք օգտակար լինել, իսկապես շատ մեծ աջակցություն է լինում ընկերությունների համար։ Ну, ես մի անգամից ձեր ոնց որ երկրորդ հարցին էլ պատասխանեցի, բայց առաջի հարցի հետ կապված մի բան էլ ասեմ։ Մենք նաև շատ դեպքեր ալինում, երբ որ երաշխավորություններ ենք խնդրում մարդկանցից, որոնք իրancs գիտեն, կամ խոսում ենք մարդկանց հետ, որոնք ավելի երկար են ճանաչել այդ մարդկանց, այդ թիմի անդամներին եւ բնականաբար կարող են որոշակի այնց կարծիք հայտնել իրենց ունակությունների, իրենց ընդհանրապես մոտեցումների վերաբերմունքի հետ կապված։ Թերևս այսքանը։ Այ մենյուը եմը նշեցիք, հա, որ ինքը բիզնեսը հետաքրքիր բիզնես է շատ, բայց ինքը ռեպլիկացիա պետք է անել, ասենք որ երկիր գնում եք, պետք է ռեպլիկացիա անել, իսկ դա շատ մեծ ներուժ է պահանջում, այնտեղ էլ է կապեր պահանջում, ու ոնց որ նույն բանը ամեն երկրներում մասշտաբով էլ պայմանավորված շատ ավելի բարդ է լինում անել։ Այ եթե օրինակ ընկերություններ են ձեզ դիմել, մեկը որ հենց ռեպլիկացիա պետք է անել, մոդելը այդպեսին է, մյուսը որ ավելի, ասենք օրինակ software as a solution, հա, որ կարելի է այստեղից կառավարել ամեն ինչ, ու շատ ավելի գլոբալ հավանականությունը, որ կարա գլոբալ տարածվի, ավելի մեծ է։ Այ որին եք նախապատվություն տալիս, եթե մոդելները այդպեսին են, էլի, որն ավելի հեշտ ու ավելի ճիշտ, որովհետև իմ համար օրինակ ես մտածում եմ ռեպլիկացիա ունեցող բիզնեսը բարդ բան է շատ, որ գնալու այլ երկրներում նույն բանը տարածել։ Շնորհակալություն։ Երկուսն էլ ունեն իրենց բարդությունները եւ առանձնահատկությունները ունեն։ Նաեւ տեսեք, մենք երկու տեսակի ընկերություններ ունենք մեր պորտֆելում։ Ավելի շատ իհարկե նախընտրություն ենք տալիս այն ընկերություններին, որոնց product-ը ավելի շատ գլոբալ է։ Բայց մի բան, որը գլոբալ է, նշանակում է ամեն տեղից կարող են դա անել։ Եվ հետևաբար մրցակցությունն էլ կարող է շատ ավելի ուժեղ լինի։ Մի բան, որ անհրաժեշտ է local ավելի շատ ներկայություն ու ավելի շատ կախված է իրագործման ունակություններից, ավելի դանդաղ մասշտաբայնացվող է, բայց ավելի դժվար է իրան պատճենել, հետևաբար մրցակցությունը ավելի ցածր է։ Այսինքն, այստեղ շատ տարբեր նաև կոմպետենցիաներ են ի հայտ գալիս։ Օրինակ, եթե նույն ձևով, եթե այդ համատությունը եզրերը տանենք, մեր պորտֆելային ընկերություններից ասենք MenuAM-ը եւ SoloLearn-ը, ասենք MenuAM-ը առաջի տեսակն է, SoloLearn-ը երկրորդ տեսակն է, երբ որ միանգամից գլոբալ է շուկան, բայց դա նշանակում է, որ մրցակիցները յուրակ ամեն մի երկրում կարող են լինել, որևէ երկրից կարող է մրցակից լինի եւ հայտնվի, ու դա շատ տարբեր նաեւ կոմպետենցիաներ են անհրաժեշտ այդ բիզնեսների կոնկրետ հաջողությունը ապահովելու համար, այսինքն նաև թիմի կոմպետենցիաներն էլ է մի քիչ տարբեր պահանջվող հաջողության համար, հա, դրա համար ասենք ինչ որ շատ կոնկրետ հատուկ նախընտրություն չկա, որովհետև ամեն մեկը ունի իր առանձնահատկությունը, բայց մենք նայում ենք, տեսնում ենք այդ առանձնահատկությունը արդյոք համապատասխանում է թիմի կոմպետենցիաները։ Եթե համապատասխանում է, ուրեմն լավ ինվեստիցիոն кейս-ը։ Եթե չէ, ուրեմն չէ։ Հաստե սև ու սպիտակ չի։ Շնորհակալություն Անոկ ջան, քո փորձը կիսելու համար, եւ հիշ վերադառնալով, հա, մի քիչ հետ 2013-14 թվականը, հիշում եմ, որ այդ ժամանակ շատ մեծ դժվարություններ կար հայկական օրենսդրական դաշտի մեջ տեղավորել վերջուրային կոնցեպտ, հիմնադրամի կոնցեպտը, հա, եւ այդ տեսանկյունից հիշում եմ, որ շատ մեծ ջանքեր իրավաբաններից պահանջել, որպես այդ ամեն ինչը շեյփափարվի հայկական օրենսդրության շրջանակներում։
Այս 4 տարվա ընթացքում արդյոք ինչ-որ մի բան փոխվել է, թե օրենսդրական տեսանկյունից նույնն է մնաց եւ չեք տեսնում, որ մի փոքր այստեղ կարիք կա կրթելու նաեւ, հա, մեր իրավական համակարգի ներկայացուցիչներին, որպեսզի մեր օրենսդրական դաշտը մի փոքր ավելի friendly, հա, սարքի venture-ային հիմնադրամների եւ ընդհանրապես ստարտափների ներդրում կատարումների համար, ներդրումներ կատարելու համար, հա, որտեղ չկան այդպիսի կոնցեպտներ, ինչ, հա, ասենք convertible debt եւ այն եւ այլն, բանալի կոնցեպտները շատ դժվար են օրենսդրության պայմաններում հայկական կիրառել։ Ինչ որ քայլեր արել եք այդ ուղությամբ եւ արդյոք կան ինչ որ առաջխաղացումներ թե ոչ։ Նախ ասեմ ցենց Հայաստանի ներդրումներ, ներդրումային ֆոնդերի հետ կապված օրենսդրությունը այն ժամանակ էլ ստեղծվել էր բավական լիբերալ մոդելի հիման վրա, բայց շատ խնդիրներ առաջանում էր, երբ որ դրա կիրառումը տեղի էր ունենում քաղաքացիական իրավական մնացած այլ կոմպոնենտների հետ, հա, այստեղ խնդիրներ էր արդեն առաջանում ու մասնավորապես օրինակ փոխարկելի այդ պարտատոմսերը արտարժույթով, որով Հայաստան չես կարողանել, այդ քաղ իրավական այդ այլ իրավական դաշտի խնդիր է, այդ մենակ ներդրումային ֆոնդերի հետ կապված խնդիր չի։ Ու այդ ֆունդամենտալ խնդիրները դեռևս մնացել են, այսինքն որոշ տենց փոքր խնդիրները, որոնք կապված էին կոնկրետ ֆոնդերի գործունեության հետ, բնականաբար շտկվել են այս ընթացքում, բայց ֆունդամենտալ այդ իրավական մոդելի, որը մաքսիմալ հարմարեցված է վենչուրային ներդրումների եւ ընդհանրապես բաժնի մասնակցային ներդրումների համար, այդ ֆունդամենտալ փոփոխությունը դեռևս տեղի չի ունեցել։ Ու այդտեղ, ինչպես գիտեք, ասենք օրինակ անգլոսաքսոնական օրենսդրությունը շատ ավելի օժանդակում է նմանատիպ գործարքների իրագործմանը, բայց այստեղ մենակ զուտ իրավական համակարգի հեշտության ու խնդիրը չի, այստեղ նաև վստահության ու խնդիրն է եւ նաև այլ միջազգային ներդրողների կողմից վստահության խնդիրն է։ Հետևաբար շատ հայկական ստարտափեր նախընտրում են միանգամից ընկերությունները գրանցել դրսում ու այդ ինվեստիոն գործարքները կնքել դրսում։ Իհարկե Հայաստանում էլ ինչ որ ընկերություններ է ստեղծվում, դրանք օպերացիոն ավելի շատ ընկերություններ են, բայց դեռևս Հայաստանի իրավական համակարգը չունի այն հեղինակությունը ու վստահությունը, որպեսզի միջազգային գործակները միջազգային վենչուրային ֆոնդերի հետ տեղի ունենան հայկական օրենսդրությամբ։ Առաջին հարցս վերաբերում է նրան, թե արդյոք ինչպես է angel investor-ը փոխում ստարտափի ստատուսը, այսինքն ինչ որքանով է ստարտափի դեպի ստարտափ վստահությունը բարձր վենչուրային ֆոնդերին դիմելու ժամանակ։ Այսինքն ուզում եք ասեք, ինչքանով է մեր համար կարևոր, որ ընկերությունը ունի angel investment, հա, այո, որքանով է դա վստահելի դարձում այդ ստարտափին, էլի, այսինքն, հա, հասկանալի։ Ընդհանրապես տեսեք, վաղ շրջանի ներդրումները անհայտները այնքան շատ են, որ բոլոր ներդրողները ի տարբերություն private equity ներդրողների, հա, որոնք մրցում են գործարքը մեկը մյուսից տանելու, ստեղ ընդհակառակը համաներդրումը շատ խրախուսում է, ինչի, որովհետև գաղափարի վալիդացիա է տեղի ունենում։ Այսինքն մեր համար կարևոր է, որ ինչ որ մեկն էլ է հավատացել, ինչ որ ուրեմն թե ինչ որ խելամիտ բան կա կոպիտ ասած, հա, այդ մեկ, եւ երկրորդ ասպեկտը այն է, որ նաեւ շատ դեպքերում ստարտափերը չեն հասնում հաջողության, որովհետև ուղղակի կապիտալ չեն կարող ներգրավել, ոչ թե ասենք product-ներ վատ եւ այլն, ու կապիտալի արկայությունը, հավելյալ աղբյուրի արկայությունը շատ կարեւոր է։ Դրա համար այստեղ դուք շատ կտեսնեք venture-ային ինդուստրիայում շատ կտեսնեք համաներդրման кейսեր, ու մենք շատ այդ առումով խրախուսում ենք մեր ընկերություններին մաքսիմալ տենց համաներդրումների ուղիով գնալու ու նաեւ օժանդակում ենք, եւ մեր նաեւ առանձնահատկություններից մեկն էնա նաեւ, որ մենք փորձում ենք մաքսիմալ օգտակար լինել այդ արմով եւ ունենք որոշակի կապեր նաեւ այլ ֆոնդերի հետ, մասնավորապես արևմտյան ֆոնդերի հետ, որոնք մեծ հաճույքով նայում են մեր ընկերություններին
երբ որ իրենք արդեն հաջորդ ֆինանսավորման փուլերն են եզրափակում կամ նախաձեռնում, դրա համար հարցի պատասխանը հետեւյալն է, որ այո, դա մեծ մասամբ հիմնականում շատ դրական ազդակ է մեր համար, բայց իհարկե կախված է կոնկրետ ինչ որ մի բանից։ Հետո շատ կարևոր է, թե այդ angel-ները ովքեր են, որովհետև կան angel-ներ, որոնք մասնագիտացված են ու հենց այդ նույն ոլորտից են ու լավ հասկանում են ինչի համար են ներդրումանում ու որն է այդ պոտենցիալը այդ կոնկրետ այդ ստարտափի։ Հիմա նաև angel-ներ կան, որոնք այնտենց կոնկրետ ընդհանրապես տեխնոլոգիական ոլորտից չեն, իրենք ուղղակի որոշել են, որ ֆինանսական որպես ներդրող ներդրումներ իրականացնել այնտենց ստարտափերում։ Այդ ժամանակ իրենք ուղղակի միայն ֆինանսի աղբյուր են, եւ շատ ավելի քիչ օգտակար են մնացած այլ ասպեկտներով։ Դրա համար դա էլ է կարևոր, թե ինչ տեսակի angel investor-ը եւ ինչ կոմպետենցիաներ ունի եւ ինչով կարա հետագայում օգտակար լինի։ Օրինակ, ասենք angel investor-ներ կա մեր համար, որ ավելի շատ կարևորությունն են որպես էքսպերտներ այդ ընկերության համար, որոնք կոժանդակեն նաեւ մեր համար էքսպերտներ, կանստը զուտ, որ իրանց դրած գումարն է, այսինքն իրանց այդ էքսպերտիզան շատ ավելի մեծ արժեք ունի, քան այն գումարը, որոնք իրենք ներդրել են։ Երկրորդ հարցս վերաբերում էր venture-ային ֆոնդի, այսպես ասած, ոչ պատասխանին ստարտափներին, որքանով է շանսը երկրորդ անգամ դիմելու, իհարկե արդեն համապատասխան արդյունքներով ու traction-ով, էլի։ Շնորհակալություն։ Լավ, օրինակով ասեմ, մենք մի հատ ընկերության մեջ ենք ներդրում անել, որին դրանից առաջ երկու անգամ մերժել էինք։ Դրա համար ստեղ բան չկա, էլի, այնտեղ գծային կապ չկա, եթե մի անգամ չի ստացվել, ուրեմն իմաց չկա արդեն դիմելու։ Հիմա մի հատ ընկերություն ենք նայում, որին մի անգամ մերժել էինք, ոչ թե մերժել էինք, ասել ենք մի քիչ շուտ է։ Իրականում մի քիչ շուտ էր, դա այն բանը չէ, դեպքը չի, որ աս թիմը լավ չէր, իսկապես շուտ էր։ Օրինակ այդ մի ընկերությունը, որին մենք ներդրում արեցինք, մենք հետագայում շատ ավելի բարձր արժեքով ներդրում արեցինք ընկերության մեջ։ Այսինքն մեր ներդրման դիմաց շատ ավելի քիչ բաժնեմա ստացանք, քան այն ժամանակ կարող էինք անել։ Բայց իրականում մենք գոհ ենք մեր արածից։ Ինչի՞, որովհետև այդ ընթացքում ընկերությունը իսկապես փոխեց product-ը, որը անում էր։ Դրանից առաջ ընկերությունը անում էր դրոններ էր ուզում արտադրել, եւ մենք հասկացանք, որ չինական ընկերությունների հետ, ինչքան էլ ուժեղ տեխնոլոգիա ունենաս, շատ դժվար է այդ մրցակցությունը։ Հիմա անում արդեն անալիտիկա է անում։ Ու լրիվ փոխել էր ֆոկուսը, ստրատեգիան, շուկան եւ այլն եւ այլն։ Ու շատ ավելի հետաքրքիր ուժեղ առաջարկ ուներ շուկայի մեջ, եւ մենք ներդրում արեցինք։ Դա, ասենք, երրորդ փորձն էր, այսպես ասած, այդ ընկերության հետ ճանապարհն էր, ու այդ ընթացքում մենք անընդհատ այդ շփումները պահում էինք։ Դրա համար նաեւ մենք միշտ նախընտրում ենք այտենց վերջնական չէ չասել, այլ միշտ այդ բանը պահել, այսպես ասած, հարաբերությունները պահել, որովհետև շատ արագ է իրավիճակը փոխվում, մենք կարող ենք սխալ լինենք։ Եղել է դեպքեր, երբ որ մենք ասել ենք, հետո ուզեցել ենք ներդրում անել, արդեն էլ հնարավոր չի եղել ներդրում անել, որովհետև փակ աղել այդ հնարավորությունը արդեն։ Այնպես որ այդ շատ-շատ դինամիկա է, էլի, ու ոչ մեկ չգիտի իրական ելքը, հա, ինչ ալնելու ռեալ ելքը այդ ամեն ինչի։ Այսինքն դա նաև երևի մեր գործունեության ինչ որտեղ անհանգստացնող, բայց ինչ որտեղ նաև ամենահետաքրքիր մասն է, ամենահետաքրքիր կոմպոնենտն է, որտեվ անորոշության մեջ ես գործ ունենում, միշտ կան սյուրպրիզներ, բայց դրանով էլ ինքը նաև հետաքրքիր է։ Ասենք նույն ընկերության վերաբերյալ այսօր կարող եմ մտածես, չէ, այս ընկերությունը ոնց որ թե տեղ չի հասնելու, մեկ էլ մի քանի օր հետո տեսնես, որ իսկապես ինչ-որ մի հատ հետաքրքիր ուղու վրա է, կամ հակառակը նույնիսկ։ Այտենց համար ստեղ մի քիչ բան է պետք լինել, էլի, մի քիչ ավելի երկարաժամկետ մտածելակերպ է պետք ունենալ ու համբերատար է պետք լինել։
մի հարցել ես ունեմ, կաված են հարցերը, որ դուք ասեցիք շուտա։ Եթե ունենք գաղափար, չգիտեմ, ես մտածում եմ, որ գաղափարը ինչ-որ մեծ սկզբնական գոնե պիտի նախատիպ ունենաս պրոդուկտի, նորյան փորձես ինվեստորներ գտնել։ Դու ըստ ձեզ ո՞նց պիտի սկսենք, ո՞նց խորհուրդ կտաք, ո՞նց շարժվենք, որպեսզի ճիշտ ուղով, այսպես ասած, առաջ գնանք, որ դեպքում դիմենք այդ քայլերը ո՞նց է։ Դուք նկատ ունեք, երբ դիմեք ներդրման, թե դուք նկատ ունեք ինչ անեք, որ հասնեք։ Ա, ինչ անենք, որ հասնենք ներդրման ու որ պահից հետո նոր կարանք ներդրման, այսինքն ակնկալիք ունենք, որ դեպքում է ճիշտ։ Դե նախ պետք է թիմը ձևա, գաղափարը պետք է գեներացնեք, եթե գաղափարը ունեք, թիմը, գաղափարը եւ հետո նախատիպը, դու ունենաք դրա գոնե։ Այդ ճանապարհը պետք է անցնեք։ Լավ, դրանից հետո։ Դրանից հետո կգաք մեր մոտ։ Լավ։ Չէ, բայց մինչև էլ կարա գաք իմիջալոց։ Այդ հա, շատ կարևոր պահ է։ Իմիջալոց մինչև էլ կգաք։ Մենք պատրաստ ենք մեր երկխոսությունը սկսել շատ ավելի վաղ, քան դուք պատրաստ եք, եւ մենք ենք պատրաստ։ Այսինքն մենք հանգիստ կարող ենք այդ խոսակցությունը սկսել, ու այդպիսի դեպքեր էլ շատ ունենք, երբ որ տենց շատ շուտ ենք սկսել, հետո մեկ են ինչ-որ մի հատ պահի հասունացել ու ներդրում ենք արել, կամ չի հասունացել, ներդրում չենք արել, դրա համար միշտ պատրաստ ենք շատ ավելի շուտ սկսել ու նաև օժանդակել ինչ-որ հարցերում։ Ես շատ դեպքեր կարող եմ ձեզ ասել, երբ որ մինչև հիմա մենք ինչ-որ ստարտափերի օժանդակում շատ կոնկրետ հարցերով, բայց դեռևս ներդրում չենք արել ու շատ քիչ հավանական է, որ կանենք ներդրում։ Հարցը հետևյալն է, ուզում եմ իմանալ, ինչ չափի ներդրումների մասին է խոսքը, ունեք մոտավորապես, կարող եք ներկայացնել, այսինքն 10,000, 20,000, 1 միլիոն, 20 միլիոն, ինչ որ ֆոնդը ինչքանով իրան կարող է թույլ տալ, դա։ Հետո երկրորդ հարցը, ասացիք, որ ներդրում եք կատարում այն ստարտափերում, որոնց շուկան Հայաստանը չի, գլոբալ ավելի։ Այն ստարտափերը, որոնց շուկան կսկսվի Հայաստանում կամ բայց տարածում կարող է պոտենցիալ ունի տարածվելու Հայաստանից դուրս նաև, ինչքանով այդ արկրում ձեզ, օրինակ նույն մենյուի մի նախատիպը, որ ինքը սկսեց Հայաստանում, բայց շարունակվեց, նմանատիպ ստարտափեր ինչքանով այդ արկրում ձեր կազմակերպությանը։ Շնորհակալություն։ Ուրեմն չափերի մասով մենք ներդրում ենք անում 100,000-ից մինչև մի մոտավորապես 700,000 դոլար։ Բացառիկ դեպքերում մի քիչ փոքր կարող ենք անել, այսինքն եթե բացառիկ ինչ-որ պրոդուկտներ են, որոնք ուզում ենք ներդրում անել, շատ ավելի վաղ են, քան ընդհանրապես մենք անում ենք այդ ներդրումները, բայց ուզում ենք անել, տենց կարող ենք բացառություն անել, մի փոքր ավելի քիչ անել, բայց այս 50,000-ից քիչ չենք անի, էլի։ Մենք նաև օժանդակում ենք, ասացի, որ օրինակ ռաունդը կարա շատ մեծ լինի, օրինակ մենք շատ ընկերություններ կա, որոնց մեջ հենց seed stage-ում կամ սահմանային ֆինանսավորման փուլում ներգրավել են 2-ից 3 միլիոն դոլար, մենք մասնակցել ենք ընդհանրապես 200,000-300,000-ով, այդ ժամանակ համաներդրողների հետ ենք եղել։ Ասեմ ձեզ, դա նաև մեր մոդելը հետևյալն է, մենք ոչ միայն զուտ ստեղից ծնված, այսպես ասած, ընկերությունների մեջ ենք ներդրում անում, այլ նաև ընկերություններ, որոնք Հայաստանում իրագործում են կարևոր էական գործառնություններ, այսինքն մենք փորձում ենք նաև դրսից բերել ընկերություններ, որոնք օրինակ ստեղծում են իրենց պրոդուկտների էական մասը, հա, ու շատ դեպքերում այդ ընկերությունները շատ ավելի մեծ ֆինանսական միջոցներ են ներգրավում, որովհետև ասենք դրսի հետ կապերը շատ ավելի մեծ են։ Հարցի հա, երկրորդ հարցի հետ կապված, ինչքանով է հետաքրում, դե դատելով, որ ներդրում ենք արել այդ տեսակի ընկերությունների մեջ, բնականաբար հետաքրում է, բայց դա շատ ավելի, այսպես ասած, փաստարկները, որ դրանք դա հաջողություն ունենալու այլ շուկաներում, շատ ավելի, այսպես ասած, բան պետք է լինեն, հիմնավորված լինեն ու ավելի շատ փաստված այդ ձեռնարկատերերի որոշակի նախորդ փորձառությամբ, որովհետև ինչպես նշեցի մի փոքր առաջ, այստեղ շատ կարևորվում է այդ կոնկրետ, այն որ ասում են execution capability-ները, այսինքն իրագործման ունակությունները, ասես որ
այդ դեպքում, քան որ product-ը այդքան տենց ավելի շատ ոչ թե product-ի innovativության վրա է հիմնված, այլ իրագործման վրա է, հետևաբար այդ կառավարման ունակությունները, այդ իրագործման ունակությունները, շուկայահանման ունակությունները շատ-շատ ավելի կարևոր են։ Դրանց վրա շատ ավելի մեծ շեշտենք դնելու։ Հիմա ասենք բարդ հարցերի է պետք լինում այդ դեպքում պատասխանել։ Օրինակ մի բան, որ կարող ենք անել հայկական շուկայում, ինչի պետք է օրինակ ղազախական շուկայում կարողանանք անենք ու ինչի պետք է ինձ կարողանանք հաջողության։ Այդ հարցերին մի քիչ տենց լուրջ պատասխաններ պետք լինեն, էլի։ Ես մեկ հարց եթե կարելի է, դուք ո՞նց եք որոշում թայմինգը, այսինքն կա գաղափար, կա նույնիսկ թիմ, բայց ո՞նց եք որոշում, որ այս ապրանքը կամ ծառայությունը վաղաժամը կամ հակառակը արդեն իր ցիկլը անցել է, արդեն բոլորը անում են, իսկական ժամանակն է ներդնել։ Առաջին հարց, եւ երկրորդը, ո՞նց եք դուք որոշում ROI-ը, return on investment, այսինքն ինչքան ժամանակում եք դուք չափանիշ դրել, ինչքան ժամանակում պիտի վերադարձվի այդ ներդնումը, այսինքն տոկոսը եւ հիմնական այդ գումարը, էլի, այդ return on investment, այդ ինչքան ժամանակ է դեզ մոտ նախատեսված դրա վերադարձը։ Շնորհակալություն։ Նախ շատ բարդ հարց եք տալիս թայմինգի, որտեվ կան հետաքրքիր ուսումնասիրություններ, որոնք փաստում են նրա մասին, որ ամենահաջողության ամենակարևոր գործոններից մեկը թայմինգն է հենց։ Այսինքն ոչ շուտ անել, ոչ ուշանել։ Ստեղ կանոն չկա։ Ստեղ պետքա ուղղակի պետք է շատ փաստացի նյութ լինի, որպեսզի հասկանալ տվյալ ինդուստրիան ինչ ցիկլում է գտնվում։ Ու քանի որ շատ մասնավորապես օրինակ B2 ու շատ կարևոր է B2B-ա դե B2C-ա, հա։ Օրինակ եթե B2B-ա product-ը, ապա այստեղ շատ կարևորվում է թե մնացած այլ այդ արժեքային շղթայի ուրեմն խաղացողները ինչքանով են պատրաստ փոխելու և սկսելու ավելի նոր product օգտագործել, որտեվ B2B-ի մեջ շատ դեպքերում ոչ թե ուղղակի ինչ-որ մեկին պետք է մի ապրանք վաճառեք, այլ այդ ինչ-որ մեկը ձեր ապրանքը գնելու համար շատ կոմպոնենտներ պետք է փոխվեն այլ մատակարարների, այլ պարտներների, այդ համակարգային փոփոխություն է ենթադրում, հա, պետք է կարողանալ գնահատել այդ համակարգային փոփոխության հավանականությունը ինչքանով է, ինչքան մեծ է։ Ստեղ զուտ դա ինդուստրիայի վերլուծություն է, որը մենք փորձում ենք անել, եւ այստեղա որ շատ նաեւ օգտագործում ենք, ու հիմա շատ բաց նյութեր կա, բայց նաեւ օգտագործում են էքսպերտների կոմպետենցիաները, իրենց գիտելիքները, որտեվ իրենք տալիս են այնպիսի բաներ, ուրեմն ինֆորմացիա, որը շատ դժվար է գտնել տենց շուկայի հետազոտությունով։ Բայց եւ ենք անում, եւ շուկայի հետազոտությունն ենք անում, եւ նաեւ էքսպերտների վերլուծությունն ենք օգտագործում։ Ուրեմն երկրորդ հարցը կապված է մեր, հա, ատուցի հետ կապված։ Գիտեք, ընդհանրապես, քանի որ այստեղ վաղ շրջանում, երբ որ ներդրում ես անում, այդ հաշվարկները լրիվ բան են, աբստրակցիա են շատ դեպքերում, հա, շատ անհստակ են այդ հաշվարկները։ Այստեղ կարևորը պոտենցիալը հաշվարկելն է։ Արդյոք կա պոտենցիալ, օրինակ, որ այդ ընկերությունը այնքան մեծանա, որ օրինակ իր արժեքը ինչ որ մի պահի դրությամբ լինի, ասենք, չգիտեմ, 50 անգամ ավելի մեծ, քան հիմա, որ դու ներդրում ես անում։ Որպեսզի դա 50 անգամ լինի ավելի մեծ, քան դու ներդրում ես անում, հաշվարկում ես մոտավորապես այսքան եկամուտ պետք է ապահովի։ Օրինակ այդ ինդուստրիան կարա, դու այդ ինդուստրիան կարող ես ընդենս դիրք ունենալ, եւ այդ ինդուստրիան այնքան մասշտաբ ու չափ ունենա, որպեսզի դա ապահովի։ Այսինքն, այս տիպի ցած մոտարկումներ ես անում, դա հասկանալու համար։ Եթե այդ քեզ թվում է, որ այդքան ռեալիստիկ չի, ուրեմն ներդրումը չես արում։ Եթե տեսնում ես, որ ինչ որտեղ դա հենց այդքան անիմաստ չի, այսպես ասած, այդ քո ենթադրությունները, ուրեմն այդ պոտենցիալը կա։ Հա, այստեղ տենց բանաձևային հաշվարկները շատ ավելի քիչ արժեք ունեն, քան այդ այս տեսակի գնահատականները, ինչի մասին ես նոր ասացի։
Այսինքն, եթե սքեյլինգի մասին ենք խոսում, մասշտաբորում, դուք ուշադրություն չեք դարձնում, ստարտափ նշանակում է արագ էքսպոնենցիալ աճ, բայց դուք ասեցիք նաև ավելի լավ դանդաղ, բայց իսկապես այնպիսի տեխնոլոգիա լինի, այնպիսի պրոդուկտ, որ ուրիշները չկարողան կոպի անեն։ Այդ դա ավելի կարևոր է նույնիսկ քան արագ էքսպոնենցիալ աճը ստարտափի, ճիշտ եմ։ Հա, բայց այդ ինչ որ մի պահի նաև այդ աճը պետք է արագանա, էլի, այտենց չի կարա ինքը այտենց շատ անդադ բան մնա։ Շնորհակալություն, նախ ինձ հետաքրում էր ինչպես դիմել ձեզ։ Երկրորդ հարցն էլ դուք ո՞նց եք հասկանում կամ հասկանալուց կոփի փաստա այդ պրոդուկտը կամ եթե այդ պրոդուկտի նման պրոդուկտ կա դուք վերցնում եք թե չեք վերցնում թե ինքը պետք է նորարարություն լինի ամբողջովին։ Շնորհակալություն։ Ну նախ մեզ շատ հեշտ grandusventures.com մեր սայթն է, այնտեղ մեր տվյալները կա, իմ email-ը այս քարտն էլ կարող եմ հետո փոխանցել, իմն էլ է manuk@grandusventures.com։ Շատ հեշտ է։ Ո՞նց էր երկրորդ հարցը։ Այսինքն այդ product-ը նորարարություն է, թե ինքը ենթադրենք այլ շուկաներում կա, բայց դուք ներդրում անում եք թե ոչ, էլի։ Մեծ մասով ինչ որ մի նման բան հաստատ կա։ Հա։ Իհարկե ինչքան ինովատիվ լինի, այնքան լավ։ Բայց այդ չի նշանակում, որ եթե այդ product-ից կա, ապա մենք այդ ներդրումը չենք անում, որ կարող է կա, բայց ինչ որ նոր յուրահատկություններ է այստեղ կա, ոնց ասեմ, նոր feature-ներ կա կամ նոր աշխարհագրական շուկաներում է այդ կիրառվում, հա։ Ուրիշ ձևով է այդ ամեն ինչը կիրառվում, շատ ավելի օգտագործելիություն կամ usability-ն շատ ավելի բարձր է, հա, ինչ որ բաներով, որովհետև այդ նորարարությունը հազար ու մի ֆակտոր կա, չէ՞, հազար ու մի գործոն կա, ինչ որ մի բանով կարող է լրիվ կրկնում է անալոգներին, ինչ որ մի բաներով էլ ավելա եւ այդ այդտեղ արդեն գնահատում ես արդյոք դա բավարար է, որպեսզի ինքը մրցակցային լուրջ առավելություն ունենա մրցակցող product-ների նկատմամբ, արդեն այդ բաներն ես, հատկանիշներն ես գնահատում։ Բայց կան դեպքեր, երբ որ իսկապես այտենց ռադիկալ նորարարություններ են, այդ ժամանակ գալիս է այդ թայմինգի հարցը, ժամանակի հարցը, որովհետև այնպես չի, որ եթե ռադիկալ ինովացիա, ուրեմն լավ կոմերցիոն հաջողություն ունենալու։ Այս միանգամից չենք որոշում ներդրում անել, հա։ Պետք է հասկանանք արդյոք շուկան մոտակա ժամանակներում պատրաստ կլինի այդ ռադիկալ ինովացիան ընկալելու։ Այ այստեղ է մեկ-մեկ, որ շատ այտենց անհամաձայնություն է լինում այտենց նորարարների եւ ներդրողների միջեւ, որտեղ նորարարները հիմնականում ֆոկուսացված են իրենց product-ի նորարարության վրա, product-ի հատկանիշների վրա, ներդրողները մի հավելյալ հարցեր են, ու պատասխան են ուզում։ Լավ, նորարարությունը հասկացանք, բայց արդյոք այդ նորարար product-ը հնարավորություն կտա իրենից կոմերցիոն օգուտներ քաղելու, որովհետեւ կարող է շուկան դեռևս դրան պատրաստ չլինի, հա։ Ոչ մեկ պատրաստ չնի դրա համար վճարելու, բայց դա ասենք բան լինի, իսկապես մի կարգ, ասենք ավելի նորարար բան լինի, դրա համար այստեղ կոմպլեքս է այդ գնահատականը տրվում, հա, այտենց միանշանակ պատասխան չկա։ Իհարկե ինչքան նորարար է, մեզ համար այդ ավելի հետաքրքիր է թվում, որովհետև այդտեղ մրցակցային առավելություն ունես։ Մենք անկեղծ ասեմ, շատ այդ ձեր ասած copy paste-եր ենք տեսնում, ու հիմա կարծում եմ մեր էկոսիստեմի հիմնական մարտահրավերներից նաև կայանումը մեկը կայանումը նրանում, որ քիչ են բարձրորակ գաղափարները, որակյալ գաղափարները, այդ գաղափ եւ քանակություններն է քիչ եւ որակը։ Պետք է քանակությունները շատանա, որ որակը եւս հետը գա։ Ինչ ռեսուրս խորհուրդ կտաս մեզ բոլորիս կարդալ կամ հետևել ավելի լավ պատկերացնելու համար venture-ային ֆոնդերի բիզնեսը, ավելի լավ հասկանալու venture-ային ֆոնդերի պահանջները, մոտեցումները, այ այստեղ կան լիքը հիմնադիրներ, ովքեր կարիք ունեն ավելի լավ հասկանալու ձեզ։ Միգուցե գիրք, ինչ-որ բլոգ կամ մի ռեսուրս, որ
արժի հետևել։ Գիտեք, շատ գրքեր կան, նույնիսկ դժվարանամ ինչ որ մեկը ասել։ Մի քիչ ուզում եմ մի բան ասել, որը շատ տեխնիկական չլինի։ Այ հիմա տենց կոնկրետ կդժվարանամ հիշել ինչ որ մի բան, որը տենց ոչ դասագիրքա, ոչ էլ շատ տեխնիկական է, բայց ավելի հանրամատչելի ձևով այդ ամեն ինչը բացատրում է։ Երևի ավելի ճիշտ կլինի ես մի հատ նայեմ, որ խոստացի, որ մեզ կուղարկեն, մենք մեր ուղարկեմ, դու կարող ես արդեն ուղարկել, էլի, որ հիմա տենց Okay, որովհետև բան չի ասեմ, որ կարիք կա ավելի լավ հասկանալու, ավելի ճիշտ սորսեր միգուցե հետևելու, ուսումնասիրելու։ Հա, Okay, լավ հարց է, չի մտածել, բայց այդ հարցը։ Okay, Մանուկ Հերգնյան, շնորհակալություն։ Շնորհակալություն։